Այս պահին Ստեփանակերտում խուճապ կա, տրամադրվածություն ո՞նց է։ Տրամադրությունը նորմալ է, սովորականի նման։ Խուճապ չկա ու չի կարող լինել, որտեւ ամեն մարդ իր տեղում իր գործով է զբաղված։ Չէ, դուք տեսել եք, ոչ մի խուճապ չկա, մենք հնարավորություն չունենք խուճապի համար։ Այդքան ուժ չունենք, որ մեզ հնարավորություն լինի խուճապի անցնել։ Այսինքն արցախցին անվախ է։ Չէ, վախից մենք ապուշներ, կռվից ապուշներ չեն վախում։ Ուղղակի պետք է հասկանալ, որ խուճապը դա արդեն պարտություն է, մենք իրավունք չունենք որպես հայություն խուճապի կամ վախի։ Հանգիստ պիտի աշխատենք, ինձ թվում է այդ ամեն ինչը կտեսնենք, դուք տեսնում եք։ Գիշերային Ստեփանակերտում կյանքը խաղաղ է։ Կռիվ, խուճապ, վախ, տեղացու համար դրանք անընդունելի բառեր են։ Վիրավորների եւ զոհերի մասին այսօր լուրեր պաշտոնապես չեն հաղորդվել։ Բժիշկները շարունակում են պայքարել դեռ երեկ հիվանդանոց տեղափոխված 4 մեծահասակների եւ 2 երեխաների կյանքի համար։